Fue como neumático, neumático, neumático. Gená, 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 gená. Ժամանակ չեք կորցնում։ Ձեր խանութն է։ Ինչ անի մարդը կորցնի գնա։ Այսքան մոտ կրակել էին երբևէ ձեզ ձեր տանը։ Մենակ եք ապրում այստեղ։ Չէ, ամուսինը սա մեր մամաս։ Իսկ հարևանը տանը մարդ կար։ Մենակ էի կապրում։ Չէ, հորս նոր։ Որով է մեկը տուժել, ա։ Չէ։